Պարոն Ախասյան, բարև ձեզ, շնորհակալ եք, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների կանդրադառնանք, երևի սկսենք այս հարցից, Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր, այնուհետև վերադարձավ, մենք տեսնում ենք Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաների կողմից հստակ հայտարարություններ, տեսախցիկների առաջ բաց տեքստով այլևս ամեն ինչ ասվեց այս իշխանությանը եւ իհարկե նաեւ հստակ մեսիջներ ուղղվեց հայ ժողովրդին, խնդրեմ իր այցի հետ կապված ձեր տեսակետը։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի վարքագիծը հիշեցնում է աշխարհաքաղաքական չարչու վարքագիծ, որը առավել ցայտուն դրսևորվեց Մոսկվա կատարած ապրիլի 1-ին կատարած այցի շրջանակներում, ինձ թվում է իրեն ապրիլի 1-ին պատահական չէին կանչում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ ապրիլի 1-ը խաբելու օրն է Հայաստանում ամենայն դեպս, եւ Պուտին Փաշինյան այդ բանակցությունները կամ, չգիտեմ, հրապարակային ելույթները դա բանակցություն անվանել չէր կարելի, այդ հրապարակային մասը ըստ էության Նիկոլ Փաշինյանը ցուցադրեց, որ ինքը Հայաստանի շահերի հաշվին պատրաստ է գումար խաղալ, այսպես ասած, կայսրությունների հետ, այս պարագայում նա դա անում է Ռուսաստանի հետ եւ այնտեղ ինքը ինչ հայտարարություն որ արեց դա ոչ այնքան ուղղված էր Ռուսաստանին, Պուտինին, դրանց մի մասը, այն շատ սուր մասերը, որքան դրանք ուղղված էին նաև հայ հանրությանը, ուղղված էին Եվրոպային, Միացյալ Նահանգներին ցույց տալու համար, որ իրենք ճիշտ խաղադրույք են կատարել իդեմս Նիկոլ Փաշինյանի, որպես հակառուսական գործիքի, ինքը այս բեմադրությամբ փորձում էր ցույց տալ, որ հաջողված գործիք է եւ կարող է կատարել յուրաքանչյուր հրահանգ, նույնիսկ զբաղվել ինքնագործունեությամբ, գործիք, որը զբաղվում է նաեւ ինքնագործունեությամբ։ Ինչ կատարվեց Կրեմլում, դա հայկական դիվանագիտության ամոթներ, ընդհանրապես նման ձևաչափով չեն խոսում այն մասին, ինչի մասին խոսեց Նիկոլ Փաշինյանը, դա արվում է միայն այն դեպքերում, երբ հարաբերությունները վերջնականապես արդեն գնում են անկման, երկրները կանգնած են կոնֆլիկտից 5 րոպե հեռավորության վրա եւ դրանով կարծես մեկնարկ է տրվում այդ կոնֆլիկտի էսկալացիային։ Ես հուսամ, որ Ռուսաստանի հետ հակամարտությունը լինի դա տնտեսական, դիվանագիտական, էլ չասեմ ռազմական, կարող է կործանարար ազդեցություն ունենալ Հայաստանի վրա։ Նախ ինչ պետության հետ դու ուզում ես գործ ունեցի, բաներ կան, որոնք չի կարելի խոսել դիվանագիտական, քաղաքական էթիկայից ելնելով։ Չի կարելի Ռուսաստանում նստել ու հայտարարել, որ օրինակ մենք դեմոկրատական բաստիոն ենք, դեմոկրատական երկիր ենք, մեր մոտ սոցիալական ցանցերը ազատ են, ակնարկելով, որ դուք սահմանափակում եք, սոցիալական ցանցերը Ռուսաստանում, այն դեպքում, որ Հայաստանում հնարավոր չէ, այո, սոցիալական ցանցերը կարելի է ասել ազատ են, այլ հարց, որ ստատուս գրելու համար կարող է դուք հայտնվեք բանտերում, դա հարցի մյուս կողմն է։ Ընդհանրապես ազատ է, բայց կարող է գրել այն, ինչ դուր կգա իշխանություններին, դուր կգա Նիկոլ Փաշինյանին։ Եթե մի քիչ դուրը չեկավ, արդեն կարող եք հայտնվել ուղիղ աշխատանքային գաղութում։ Հիմա դուք գնահատեք, Հայաստանում սոցիալական ցանցերը ազատ են, թե ազատ չեն։ Ազատ են, օրինակ, ասենք, ինչ որ, չգիտեմ, մերկ լուսանկարներ հրապարակելու տեսանկյունից, այլ մտքեր արտահայտելու տեսանկյունից, բայց հենց թիրախավորվում է Նիկոլ Փաշինյանը, այդ մարդը հայտնվում է առնվազն խոշորացուցի տակ, հետագայում նաև ուղիղ աշխատանքային գաղութում, քանի դեպք կա, երբ քրեական գործեր են հարուցվել Facebook-ում ստատուս գրելու համար։ Սա մեկ։ Երկրորդ հանգամանքը, երբ դու ասում ես մենք անշրջելիորեն կանգնել ենք ժողովրդավարության ճանապարհի վրա, այդ որ ժողովրդավարության մասին է խոսքը։ Երբ դու եկեղեցում վերջի դեպքերին ես անդրադառնամ, երբ դու եկեղեցում կոնկրետ սադրում ես ժողովրդին եւ տեղի ունենում միջադեպ եւ
դու այդ հիվանդ պատանուն կամ երիտասարդին իրոք առողջական խնդիրներ ունեցող այդ առումով եմ ասում հիվանդ առողջական խնդիրներ ունեցող այդ պատանուն դու տանում բանտարկում ես կալանք ես տալիս 2 ամսով առողջական սուր խնդիրներ ունեցող այդ երիտասարդին դա է ժողովրդավարությունը դու խոսում ես Քրիստոսի անունից քեզ զգում ես որպես Քրիստոսից 5 պակաս կիսաաստված խոսում ես սիրուց, ներողամտությունից եւ քրիստոնեական նմանատիպ այլ բաներից, բայց անում ես ուղիղ հակառակը, դու չես ցուցաբերում ներողամտություն, ակնհայտ է որ այդ երիտասարդը չէր արել այնպիսի հանցանք, որը կարող էր ենթադրել 2 ամսվա կալանք։ Ու այդ կալանքը դու տալիս ես մի դատավորի միջոցով, որը խայտարակությունն է ընդհանրապես դատական համակարգի։ Խոսքը գիտենք ում մասին է, մնացական Մարտիրոսյանի մասին է, որը հայտնի էր նաև նախկինների ժամանակ որպես պատվեր կատարող, հիմա քո ժամանակ այդ խնդրահարույց դեպքերի հետ կապված միշտ հայտնվում է այդ դատավորը եւ ով հրաշքի նման կատարում է իշխանության բոլոր ցանկությունները։ Այդ ժողովրդավարության մասին ես խոսում ես այն ժողովրդավարության մասին, երբ կարող ես օրինակ սահմանափակել դատական իշխանության գործունեությունը աշխատանքը շրջափակելով դատարանները, երբ դու դատավորներին անվանում ես վնգստացող դատավորներ, երբ դու կարող ես սահմանադրություն փոխել մեկ մարդու համար, որպեսզի այդ մարդուն հանես աշխատանքից, դա խոսքը Հրայր Թովմասյանի մասին է, եւ նմանատիպ շատ դեպքեր կամ ասենք ՊՊՑ ղեկավարը կարծեմ հրամանատարը քացով խփում է լրագրողին կամ նույն ոստիկանության աշխատողները տարբեր դեպքերով քաշքշել են լրագրողին, իսկ կուլմինացիան եղավ 2024 թվականին, երբ ազգային ժողովի դիմաց խաղաղ ակցիան լուսաբանող լրագրողները դե խաղաղ կանգնած իրենց ռմբակոծում է ոստիկանությունը լուսաձայնային այդ ռումներով այդ ժողովրդավարության մասին ենք խոսում այսինքն նախ դա փարիսեցիություն է խոսել հայկական ժողովրդավարության մասին երկրորդ դու նաև ընդունել ես որ նախորդ իշխանությունների ժամանակ էլ է եղել ժողովրդավար հետեւաբար քանի որ դու այլ պարագայում չէր կարող գալ իշխանության խոսքը վերաբերում է 2018 թվականին քո խոստովանությանը այսինքն ժողովրդավարության առումով ուղղակի ծիծաղելի էր բայց ես այստեղ այլ հանգամանքի եմ ուզում անդրադառնալ խոսքը վերաբերում է ռուս-հայկական հարաբերությունների սիստեմատիկ ոչնչացմանը ես չեմ խորշի այդ բառը օգտագործելուց որովհետև այն ինչ անում է Նիկոլ Փաշինյանը ուղղված է բացառապես սադրելու Ռուսաստանին, սադրելու Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, որպեսզի նա կատարի քայլեր, որը կարդարացնի կամ առիթ կտա Նիկոլ Փաշինյանին վերջնականապես անել այն պատվերները, որը ստանում է ինքը Թուրքիայից եւ Արևմուտքից խոսքը վերաբերվում է ռուսական ռազմաբազայի դուրսբերմանը, տնտեսական հարաբերությունների խզմանը Ռուսաստանի հետ, ռուսական ձեռնարկությունների պետականացմանը կամ այլ պետություններին վաճառելու, մասնավորապես Թուրքիային, Ղազախստանին կամ որևէ այլ երկրի, ես ասեմ, որ եվրոպական ընկերությունները, ամերիկյան ընկերությունները այդքան էլ շահագրգռված չեն այստեղ ներդրում անելու, որովհետև անվտանգության լրջագույն խնդիրներ են տեսնում, այդ Նիկոլ Փաշինյանի եւ ԿՊԱ-ականների հիվանդ երևակայության մեջ է խաղաղություն, իրականում մենք կանգնած ենք, նստած ենք ավելի շուտ վառոդի տակառի վրա, ռազմական հարաբերությունների խզում, տնտեսական հարաբերությունների խզում եւ դե դիվանագիտականը արդեն ենթադրվում է, սա ինչ է նշանակում, սա նշանակում է կատաստրոֆա հայ ժողովրդի համար, հայկական պետականության համար, այստեղ ամենևին խնդիրը այն չէ, թե Ռուսաստանը լավն է, վատն են, Միացյալ Նահանգները կամ Եվրամիությունը լավն է թե վատն է։ Խնդիրն այն է, որ այս տարածաշրջանում կա կայսրություն, որը ունի շատ ուժեղ գրավիտացիոն ուժ խոսքը Ռուսաստանի մասին է։ Եվ այս տարածաշրջանում գոյատևելու համար դու պետք է հարաբերություններ կառուցես հենց այդ կայսրության հետ։
ինչպես նաև տարածաշրջանի մակարդակով որ վերցնենք, նաև Իրանի հետ։ Դա ենթադրում է նաև հարաբերությունների կառուցում Թուրքիայի հետ, բայց դա չի նշանակում հպատակվել Թուրքիայի հետ, դա նշանակում է հարաբերություններ կառուցել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը փչացնելով հարաբերությունները Ռուսաստանի հետ, Հայաստանը դնում է դժվարին իրավիճակի մեջ։ Ես շատ հանգամանքներ կարող եմ նշել, որ կարող են տեղի ունենալ Ռուսաստանի հետ հարաբերությունների վատթարացման արդյունքում։ Դիվանագիտական առումով նոնսենս է այն հանգամանքը, երբ երկու երկրների ղեկավարներ բանակցություններ են վարում եւ դրանից հետո առ երևույթ կարծես թե այդքան էլ խնդրահարույց բաներ չկան, բայց դրանից ժամեր անց Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը հայտարարություն է տալիս, նշելով, որ Հայաստանը միանում է այնպիսի դաշինքի, որը հակառուսական բնույթ ունի։ Ես բառացի թարգմանություն չեմ ասում, թշնամական է տրամադրված Ռուսաստանի նկատմամբ։ Սա գնահատական է Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանի վարած արտաքին քաղաքականությանը առ Ռուսաստան։ Սա շատ վտանգավոր հետևանքներով է հղի, սա ինքնակործանման ակտ է ըստ էության Հայաստանի եւ հայկական պետականության համար, որը արվում է հանուն այն բանի, որպեսզի Նիկոլ Փաշինյանը կարողանա վերարտադրվել 26 թվականի հունիսի 7-ի ընտրություններում եւ այդ վերարտադրության մեջ իրեն օգնի, հիմա չեն կարող արևմուտք հավաքական ասել, որովհետեւ այնտեղ շատ լուրջ գործընթացներ են տեղի ունենում, արևմուտքում գործող որոշակի ազդեցիկ ուժեր օգնեն Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա մնա իշխանության եւ վերջնականապես Հայաստանը բնույթով վերածի արևմտյան Ադրբեջանի։ Հիմա տեսեք, հարգելի ժողովուրդ, երբ Պուտինը այնտեղ հայտարարում է, որ իր հետ հանդիպմանը, եթե դուք ուզում եք դուրս գալ ԵԱՏՄ-ից անդամագրվել Եվրամիությանը կամ նմանատիպ հակառուսական քայլեր անել, ապա դուք գազը կստանաք 6 անգամ թանկ առնվազն։ Հիմա պատկերացրեք, կարծեմ 147 դրամ է գազը Հայաստանում, եթե թանկանա այդ գազը, ինչ տեղի կունենա Հայաստանում քաղաքացիների հետ ու գլոբալ առումով տնտեսության հետ։ Բոլոր ապրանքները, ինչ կապված են գազի հետ, ընդհանուր նաև էլեկտրականությունը կարող է, չասեմ 6 անգամ, բայց առնվազն կրկնակի թանկանա։ Եթե դուք ձմռանը 1 խորանարդ մետրի համար վճարում եք 147 դրամ, այս պարագայում վճարելու եք առնվազն 300 դրամ։ Ապրանքներ, ծառայություններ, դրանք շղթայական ռեակցիայով թանկացման են հանգեցնելու։ Սա կարող է ուղղակի կոլապսի ենթարկել Հայաստանի տնտեսությունը։ Սա միայն գազի մասով եմ ասում։ Մի շարք այլ հանգամանքներ կա, ատոմակայանի աշխատացնելու հետ կապված, ես էներգետիկ ոլորտին եմ անդրադառնում, ատոմակայանի աշխատանքի հետ կապված, ջերմաէլեկտրակայանների աշխատանքի հետ կապված, այսինքն ստեղ ունենալու ենք լրջագույն խնդիրներ, բենզինի մատակարարման հետ կապված, հետո գալիս ենք տնտեսական այլ տիպի հարաբերություններին, խոսքը վերաբերվում է, ասենք, մեր հայրենակիցներին, ովքեր աշխատանքի են մեկնում Ռուսաստան, խոսքը վերաբերում է այն տնտեսվարողներին, ովքեր իրենց արտադրանքի առյուծի բաժինը արտահանում են Ռուսաստան, այդ մարդիկ կանգնելու են լրջագույն խնդիրների առաջ եւ արդեն կանգնում են, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի այցից հետո Սելխոզնadzորը հայտարարեց, որ Հայաստանից ներկրվող ապրանքների վրա հսկողությունը խստացվելու է։ Սա ինչ է նշանակում, որ հայ արտադրողը Նիկոլ Փաշինյանի պատճառով կանգնելու է լուրջ խնդրի առաջ։ Մենք կարող ենք տեսնել կիլոմետրանոց հերթեր ռուս-վրացական սահմանին, տեսնել, թե ինչպես են այդ բեռնավորված ֆուրերը հետ գալիս Հայաստան, մուտքի իրավունք չստանալով ռուսական շուկա։ Ես ընդհանրապես մի քանի կոմպոնենտ նշեցի, դուք կարող եք ավելին լրացնել այս ամեն ինչին եւ կգա մի պահ, երբ Հայաստանի տնտեսությունը կկանգնի կոլապսի առաջ եւ այդ իրավիճակում Նիկոլ Փաշինյանը կասի, քանի որ մենք խաղաղություն ենք կնքել Ադրբեջանի հետ կամ պատրաստվում ենք կնքել կամ չգիտեմ նմանատիպ ինչ-որ բան, դե հենա բենզինը բերում ենք,
հետևաբար կարող ենք նաև գազը գնել նույն Ադրբեջանից, եթե Իլհամ Ալիևը ողորմա, որպեսզի գազը վաճառվի հայ ժողովրդին։ Ալիևը նույն շուկայական գներով է վաճառելու ռուսական գազը, որովհետև Ադրբեջանն զբաղվում է ռուսական գազի վերավաճառքով։ Նույն շուկայական գներով վաճառելու է Հայաստանին, ոչ միայն մենք ավելի բարձր արժեք ենք վճարելու, այլ նաև մենք կախված ենք լինելու Ալիևի քմհաճույքից, որովհետև գազի փականը այլևս գտնվում է Ալիևի ձեռքում, կգտնվի Ալիևի ձեռքում, եւ սա ինչ վտանգներով է հղի, սա հղի է Հայաստանը Ղարաբաղի ճակատագրին, Արցախի ճակատագրին ենթարկելու վտանգով, որովհետև հիշում եք, Արցախի հայաթափումը սկսվեց գազի փականից։ Թող բոլորը սա ֆիքսեն, սրանք նրբություններ են, սրանք փազլի կոնկրետ կտորներ են, որոնք պետք է հավաքվի, որպեսզի հասկանանք, թե մենք ինչի հետ գործ ունենք։ Երբ Ադրբեջանը սկզբից գազը եւ էլեկտրականությունը վերահսկողության տակ վերցրեց, նստեց փականի վրա գազի, սկզբում փակում էին գազը, էլեկտրականությունը եւ այլն, եւ արդյունքում մենք ունեցանք հայաթափված Արցախ, հետո տեղի ունեցան մնացած գործընթացները։ Նույն բանը տեղի ունենալու նաեւ հիմա Ադրբեջան ասելու է հայ ժողովուրդ, եթե չեք ուզում ձմռանը ցրտահարվել, ուրեմն ասենք, չգիտեմ, ինչ պետք է տակ, ասենք Սյունիքի այս 5 գյուղը պետք է տակ, որպեսզի այս ձմեռ չսարեք։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը կասի, ձեր ընտրությունն է, հարգելի ժողովուրդ, կարող ենք 5 գյուղը տալ, թե չէ Ադրբեջանը պատերազմով կվերցնի եւ գազի փականը կփակի, կամ ասենք, չգիտեմ, այլ տարբերակ չունեմ եւ սկսում են ժողովրդին համոզել այդ ուղղությամբ, եթե իհարկե հրաշքով Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության։ Այսինքն Ալիևին մենք տալիս ենք շանտաժի մեծ գործիք, եթե իրադարձությունները զարգանան նման ճանապարհով եւ ես ներկայացնում եմ այն, ինչ կարող է տեղի ունենալ։ Սա ոչ թե ինքնիշխանության բարձրացում է Նիկոլ Փաշինյանի արածը, ինչպես բոլորը չէ, որոշ մասը հպարտանում է, գազ տվիր Պուտինին, չգիտեմ ինչ, այդպիսի մակերեսային խոսակցություններ, դրանք ինքնակործանման տանող դատողություններ են։ Դու հրապարակային կարող ես քեզ նման էթիկայից դուրս վարքագիծ թույլ տալ, ինչ որ դիվիդենդներ շահելու համար, կոնտրոլների աչքին բարձրանալու համար, բայց երկարաժամկետ հեռանկարում ես նկարագրեցի փոքր մասը, ինչ կարող է տեղի ունենալ հայ ժողովրդի հետ։ Էլ չասեմ ռազմական անպաշտպանության առնվազն զգացողությունը, գիտեք, կգա մի պահ, երբ մենք կանգնենք այնպիսի վիճակի մեջ, երբ էներգետիկ առումով ամբողջությամբ կախված, եթե ամեն ինչ զարգանա Նիկոլ Փաշինյանի նախանշած ուղով, կկանգնենք էներգետիկ կախվածության մեջ Ռուսաստանից, չէ կներեք, Ադրբեջանից, գազը, բենզինը, նավթը եւ այլն եւ այլն։ Եվ տնտեսական կոմունիկացիոն կախվածության մեջ կգնենք Թուրքիայից, իսկ սա ինչ վտանգներով է հղի, սա հղի է այնպիսի վտանգով, որ մենք կարող է կանգնենք հայկական գործոնի իսպառ վերացմանը։ Անվանական Դե ես դրան եմ գալիս նաև։ Ալեն Սիմոնյանը այս բaragայում եզակի դեպքերից է եւ քպականը ճիշտ է խոսում։ Ալեն Սիմոնյանը ըստ էության խոստովանեց, որ հայ ժողովրդի անվտանգության երաշխավորը Իլհամ Ալիևն է, Հեյդարի որդին է։ Սա իրոք սենսացիոն խոստովանություն էր, որովհետև ընդդիմությունը անընդհատ խոսում է այս մասին, իրենք ասում են չէ, բայց Ալեն Սիմոնյանը փաստացի օգնեց ընդդիմությանը եւ խոստովանեց իրերի իրական դրվածքը։ Այո, Նիկոլ Փաշինյանի բերած խաղաղության երաշխավորը Իլհամ Ալիևն է եւ հայ ժողովուրդը պետք է պատրաստ լինի ենթարկվելու Ալիևի յուրաքանչյուր քմհաճույքի, երբ մենք խոսում ենք երաշխավորված անվտանգության, երաշխավորված խաղաղության մասին, դա 180 աշճան հակառակն է Նիկոլ Փաշինյանի ներկայացրած
կոնցեպտից, խաղաղության կոնցեպտից, մենք ասում ենք, որ Մայր Հայաստանը բազմաթիվ անգամներ նշել է, որ եթե մենք ցանկանում ենք ապահովել երկրի անվտանգությունը, ապա որևէ երկրի հետ հարաբերությունների կարգավորումը, առավել ևս Ադրբեջանի հետ, որի հետ մենք հակամարտության մեջ ենք տևական ժամանակ, պետք է ենթադրի հստակ երաշխիքներ, որպեսզի ապահովի Հայաստանի անվտանգությունը եւ այդ խաղաղությունը երաշխիքներ ունենա։ Առաջին երաշխիքը դա բանակն է, Հայաստանի սպառազինությունն է, Հայաստանի ռազմական պոտենցիալի մեծացումն է։ Առանց դրա որևէ խաղաղություն, որևէ անվտանգություն հնարավոր չի ապահովել։ Երկրորդը երաշխավոր ինստիտուտների ներգրավումը։ Դա կարող է լինել կոնկրետ միջնորդ երկիր, օրինակ Ռուսաստանը, եթե այլ երկրներ ցանկանան հանդես գալ այդ երաշխավորի դերում, իրենք եւս պետք է ներգրաված լինեն այդ գործընթացի մեջ, եւ այս պարագայում միայն հնարավոր է որոշակիորեն բարձր երաշխիքներ ունենալ, որ այդ խաղաղությունը կարող է մի քիչ երկար տևել, հարատևության մասին այստեղ չենք խոսում։ Նիկոլ Փաշինյանի առաջարկած խաղաղության կոնցեպտում մենք գործ ունենք Ալիևի հետ։ Ալիևը այսօր ուզես կլինի խաղաղություն, վաղը չուզես չի լինի խաղաղություն, Ալիևի սիրտը եթե ուզեց ասենք Սյունիքի միս, ուրեմն Նիկոլ Փաշինյանը սկուտեղի վրա Սյունիքը մատուցելու է Ալիևին, որպեսզի Ալիևը չհարձակվի, հայ ժողովուրդ, որպեսզի պատերազմ չլինի, ձեզ հերթական անգամ կվախեցնի պատերազմով եւ կտոր Հայաստանի որպես գործոն լինելու շահերը կզիջի Ադրբեջանի մի կողմից, մյուս կողմից Թուրքիային։ Եվ եթե ձեզ համոզում են, որ Միացյալ Նահանգները դե Վաշինգտոնում է կնքվել, հնչում է, չէ, Վաշինգտոն, Թրամփ, այդ խաղաղության նախաստորագրվել այդ խաղաղության հուշագիրը ինչ է, հետևաբար մենք ունենք բարձր երաշխիքներ աշխարհի թիվ 1 գերտերության կողմից, բայց մի հատ նայեք քարտեզին, մի հատ կարդացեք վերջի շրջանի վերջին ամսվա նորությունները, լրատվական հոսքերը եւ կտեսնեք, որ աշխարհի թիվ 1 գերտերություն Միացյալ Նահանգները, որը երաշխավորում էր արաբական երկրների շատ երկրների անվտանգությունը, Արաբական Միացյալ Էմիրություններ, Սաուդյան Արաբիա եւ այլն, եւ այնտեղ տեղակայել էր բազաներ եւ իրենց թվում էր, թե արաբներին թվում էր, թե վերջ աշխարհի թիվ 1 գերտերությունը այլևս ապահովել է ռազմական ներկայությամբ, ես խոսում եմ նաեւ ռազմական ներկայության մասին, ինչը Հայաստանին չեն խոստացել եւ չեն էլ խոստանալու, եւ մենք պաշտպանված ենք, կարող ենք հանգիստ նավթը վաճառել եւ զարգանալ, եւ մեկ ամսվա մեջ Իրանը պայթեցրեց այդ ամբողջ փուչիկը, ռմբակոծելով գրեթե ամբողջ արաբական թերակղզին, կետնին հավասարեցնելով նավթագազային ենթակառուցվածքները եւ ամբողջ աշխարհը կանգնեցրել ոչ միայն այդ երկրները, այլ նաեւ ամբողջ աշխարհը, ովքեր հույսը դրել էին Միացյալ Նահանգների երաշխավորության վրա, կանգնեցրեց ճգնաժամի առ աշխարհը կանգնած է մեծագույն էներգետիկ եւ նաեւ հնարավոր է տնտեսական ճգնաժամի առաջ։ Այստեղ տեսնում եք, չէ՞, տարբերությունը արաբական երկրներում Միացյալ Նահանգները ռազմական ներկայությամբ էր իբր ապահովում անվտանգությունը, իբր, որովհետեւ տեսանք, որ չկա այդպիսի հովանոց անվտանգության, ամեն ինչ վառվում է ուղղակի, բառի սպուն իմաստով վառվում է այնտեղ ամեն ինչ։ Չկա այդպիսի երաշխիք։ Հիմա եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված որոշակի, այսպես կայուն վիճակը, որ սահմանին ուղղակի մարդ չեն սպանում դեռ, ասված դա այդպես շարունակվի, եթե լինի երաշխավորված անվտանգություն եւ խաղաղություն, դա այդպես կշարունակվի։ Նիկոլ Փաշինյանի պարագայում ես խիստ հոռետես եմ, ես կասկածներ ունեմ, որ սրա համար մենք շատ թանկին ենք վճարում, ինչպես 18 թվականին ասում էին, թե տեսեք, Նիկոլ Փաշինյանը եկավ, սահմանին չեն կրակում, Ադրբեջանի հետ պայմանավորվեց եւ այլն։ 20 թվականին տեսանք, թե դրա համար քանի հազար լույս հայ տղաների արյամբ մենք վճարեցինք այդ ամեն ինչի համար։ Հիմա նույն սցենարով ամեն ինչ գնում է։ Եթե ասում ինչ որ բան, ոչ մի բան չի փոխվել, ամեն ինչ գնում է նույն սցենարով։ Քնածնել հայ ժողովրդի զգայունությունը, վտանգի զգացողությունը բթացնել եւ ինչ որ մի պահի կանգնեցնել
փաստի առաջ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը զբաղված է դրանով։ Հետևաբար, երբ մենք ասում ենք, որ երաշխավորված պետք է լինի անվտանգություն եւ խաղաղություն, ապա նկատի ունենք, որ առաջին երաշխավոր, ինչպես նշեցի, բանակն է, երկրորդը արդեն որպես օժանդակ միջոց երաշխավոր երկրի, երաշխավոր ինստիտուտի ներգրավումն է։ Միայն այդ դեպքում է հնարավոր իրացնել խաղաղությունը, ապրել անվտանգ տարածաշրջանում։ Մյուս բոլոր դեպքերում Նիկոլ Փաշինյանի ներկայացրած հանգեցնելու է երաշխավորված պատերազմի, հասկանում եք, մի քիչ հեռանկարային վերլուծություն անելու դեպքում, մի քիչ հեռանկարային նայելու դեպքում դուք կտեսնեք, որ հնարավոր չէ հարաբերությունների նման բնույթով կառուցումը չհանգեցնի պատերազմի։ Երբ Ադրբեջանը 20 թվականի պատերազմից հետո ամեն օր ուժեղացնում է ռազմական պոտենցիալը, ամեն օր նոր սպառազինություններ, նոր զենքեր է ձեռք բերում, մեծացնում է բանակի թվականակը, 100 ամեն ամիս զորավարժություններ են անում, իսկ հայկական բանակը վերջին անգամ երբ է զորավարժություն արել, երբ է ինչ-որ տեխնիկա կամ սպառազինություն ձեռք բերել, որը համարժեք լինի Ադրբեջանին, ես չեմ ասում մի երկու հատ ԲՏՌ-ի մասին կամ չգիտեմ նմանատիպ զրահաբաշխունի մասին չեմ ասում, հակակշռող Ադրբեջանին հակակշռող, եթե դու ուժերի բալանսը կտրուկ խախտում ես, նաև քո կամքով, իմիջիայլոց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կարծեմ 21 թվականին պահանջ էր դրել, որպեսզի հայկական բանակ այլևս չկարողանա սպառազինվել, թվականակը կրճատվի եւ այլն եւ այլն։ Կարծում եք չի անելու, անելու է։ Նիկոլ Փաշինյանը դա անելու է։ Դրա անունը դնելու է այլ բան, չգիտեմ, լիբերալիզացիա, արդեն ասում է, որ բանակը չի կարող լինել անվտանգության միակ երաշխավորը կամ հիմնական երաշխավորը, արդեն այդ մասին խոսակցություններ կան։ Հասկանում եք, հիմա մեր ձեռքերում է կամ մենք սեղմում ենք 26 թվականին ինքնակործանման կոճակը, կամ ստոպ ենք տալիս այն գործընթացին, որը սկսվեց առավելապես 20 թվականից հետո։ Գիտեք, ամեն ինչ մեր ձեռքերում է։ Կարող ենք սրան մեղադրել, ռուսին մեղադրել, նախկինին մեղադրել, ամերիկացուն մեղադրել, եվրոպացուն մեղադրել, բայց վերջի հաշվով թիվ 1 պատասխանատուն եւ մեղավորը մենք ենք, որովհետեւ մեր որոշման արդյունքում է Նիկոլ Փաշինյանը թույլ տալիս այնպիսի բաներ, որոնք հանգեցնում են հայկական գործոնի վերացմանը, հայկական պետականության բովանդակության վերացմանը։ Ես կուզեի այս հատվածը ավարտել մի շատ հետաքրքիր դիտարկմամբ, գոյություն ունի Արկադի Մարտին, ֆանտաստ գրող է ժամանակակից, եւ նա մի ստեղծագործություն ունի, բեսթսելլեր համաշխարհային, ֆանտաստիկա է, գիտական ֆանտաստիկա է, կոչվում է հիշողություն, որը կոչվում էր կայսրություն։ Այդ գրքի առաջաբան հեղինակի խոսքը սկսվում է հետևյալ կերպ. Գիրքը նվիրում է նրանց, ովքեր երբևէ սիրահարվել են մի քաղաքակրթության, որը խժռում է ինքն իրեն։ Ինչպես նաև նվիրվում է Գրիգոր Պահլավունուն եւ Պետրոս Գետադարցին։ Գիրքը ուրիշ բանի մասին է ընդհանրապես, կայսրության չոր երևակայական, բայց պարզվում է, որ այս աղջիկը գրողը ուսումնասիրել է Հայաստան-Բյուզանդիա հարաբերությունները, հայկական թագավորություն, բյուզանդական կայսրություն հարաբերությունները եւ ըստ էության հանգել է մի եզրակացության, որ հայկական քաղաքակրթությունը շատ դեպքերում ինքնախժռման, ինքնակործանման ակտերով է զբաղված եղել, որ մենք տևական ժամանակ չենք կարողացել վերականգնել մեր պետականությունը։ Հիմա մենք կարողացել ենք տարբեր փոթորիկների միջով անցնելով, տարբեր արավիրտներ հաղթահարելով հասնել 21-րդ դար եւ կանգնել էլի թուրքական աշխարհի կողմից հայկական պետականության կործանման վտանգի առաջ, ինչ է թե մենք առաջնորդվում ենք իրացիոնալ մտածողությամբ, ինչ է թե մենք տրվում ենք Նիկոլ Փաշինյանի Գեբելսյան քարոզչությանը, ուղղակի հայ ժողովրդի հետ տեղի ունենում այն, ինչ տեղի ունեցավ 30-ական թվականներին գերմանացի ժողովրդի հետ։ Գեբելսյան քարոզչությունը կարողացավ Գերմանիայում հաստատել ֆաշիստական դիկտատուրա, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այս 4-5 տարիների ընթացքում
Գեբելսյան, կրկին Գեբելսյան մեթոդների մասին է խոսքը։ Գեբելսյան քարոզության միջոցով կարողացան հայ ժողովրդի մի մասին դարձնել այնպիսի մարդիկ, ովքեր ավելի շատ մտածում են կարճաժամկետ տնտեսական, չգիտեմ, կենսական շահերով եւ չտեսնել հեռանկարներ, չտեսնել թե վաղը չէ մյուս օրը մեր գլխին ինչ է գալու, դա ուղղակի սարսափելի է։ Այսինքն քարոզվում է ըստ էության ուղղակի դրա մասին իմիջիայլոց ուղի խոստովանում է Նիկոլ Փաշինյանը, ուղղակի ապրելու գաղափարը դե ժողովուրդ ջան հերիք է, մենք ինչ որ երազանքներ, պատմական երազանքներ, ստրատեգիական երազանքներ ունենանք, ուղղակի շորտիկով նստեք պատշգամբում, սուրճ խմեք ու վայելեք, դե կարևոր չի, հիմա դա կլինի Ստամբուլում, Արևմտյան Ադրբեջանում, Բաքվում, Դամասկոսում, Կոպենհագենում, թե Լոս Անջելեսում կամ Մոսկվայում։ Այսինքն այդ մտածողությունը, որ դու ուղղակի պետք է ապրես ապրելու համար, դա սպանում է յուրաքանչյուր ազգի գոյության մոտիվացիան։ Նման անհատներով բաղկացած ազգերը ապագա ու հեռանկար չունեն։ Ազգերը պետք է ունենան մեծ երազանքներ, մեծ պլաններ, պատմական արդարության նկատմամբ խիստ լինեն, օրինակ ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում, որպիսի ապագայի նկատմամբ ապագայում իրենց գոյությունը երաշխավորեն, եթե այդպես կարճ արտահայտվենք։ Հետևաբար մի քիչ պետք է խորը մտածել այս առումով ու հասկանալ, որ պետք չէ զբաղվել ինքնակործանմամբ, ինքնալուծարմամբ, բոլորն էլ ուզում են լավ ապրել, բայց կա պետություն, կա ազգային շահեր եւ ճիշտ կլինի, որ այդ լավ ապրելը լինի ազգային մեծ երազանքի շրջանակներում ու դա լինի հայկական հզոր պաշտպանված անվտանգ պետականության մեջ, որը կարող է լինել անվտանգության եւ խաղաղության արտահանող ամբողջ տարածաշրջանում։ Ես եմ շնորհակալ։